Բարի առավոտ, մեր տեխնոլոգիական նախագիծը շարունակվում է։ Առաջին դասարանում գիտեք, որ շատ կարևոր է մանրամիջի մոտորիկայի զարգացումը, որտեղ մինչև մոտորիկան չի զարգանում, երեխաները չեն կարողանում մատիտը, հա, գրիչը, վրձինը ճիշտ բռնել, եւ դա է պատճառը, որ գեղեցիկ չեն կարողանում գրել։ Դրա համար շատ կարևոր է, որ տեխնոլոգիական տարբեր աշխատանքների միջոցով զարգանա երեխայի մանրամիջի մոտորիկան, բացի այդ կեցից։ Կարևորը, որպեսզի կենտրոնանա ուշադրությունը։ Այստեղ, տեսեք, այստեղ գորգագործությամբ են զբաղված, իրենք պիտի կարողանան թելը անցկացնել և ստանալ գորգ։ Նշած սիրելի ընկեր Հասմիկն է և առաջին դասարանցին էլ, տեսեք ինչ լավ աշխատում է, պիկ ստացվում է, հետաքրքիր դե գործի։ Մարիա ստացվում է, տեսեք սովորողները ավագ դպրոցի օգնում են առաջին դասարանցիներին, որպեսզի կարողանան գործել։ Ապրի Մարին, բալ Մարիային էլ կօգնես, հա։ Տեսեք ինչ լավ են աշխատում։ Տղաներ ջան, ստացվում է։ Քաշի դի, քաշի ապրես, տեսար ստացվեց։ Դե ձգի, այ տենց ապրես, մարդ կարողանում ես գործել։ Ալեկ ջան, ստացվում է։ Արամ ստացվում է։ Կեցես, Արամ ստացվում է։ Կեցիկ։ Մարիա ստացվում է։ Հավես աշխատանքա չէ, աղջիկն է։ Շատ ապրիս։ Բալ Մարիային կօգնես, իրան։ Ամենդի չատվեց։ Հա՞։ Կարեն։ Դսեք ինչ լավ են աշխատում։ Վիկ ջան, աշխատի, Վիկ, ու լավ է ստացվում, կեցես։ Շատ լավ ես աշխատել, ապրի, շատ լավ ես ստացվել, կեցես։ Յան, աշխատի, Յան, աշխատի, ապրի, լավ ես ստացվում, կեցես։ Ռուբեն ջան, ստացվում է։ Կարենիս մոտ էլ է, չէ, լավ ստավող, ես ինձ սիրուն են գործում։ Ես ինչ լավ են գործում։